Lilia, ինչ ես ուզում, Լիլիան, ինչ ա ուզում? Ինչ ա ուզում? Ինչ ա ուզում, Լիլիան? Ում հետ ա, ում հետ ես եկել, Լի? Ինչ պատահ է? Ում հետ ես եկել? Ուզում ես քնես? Մամայի? Պաշտեղան ես եկա? Միարը, Տանան. Տանան? Հա. Պահորակ հո տունը? Օրիստե։ Հա։ Կարոտալըս։ Հա։ Պահինչ սոզում։ Տետա։ Կանպետ։ Կանպետ։ Սրանից է սուզում։ Հա։ Այսա կտամ բոլում։ Նա տետ կանպետ կտակ ես կտուրում։ Ալի, վերցրու, տես որն ես ուզում, ձայձան տես որն եք ես տալիս։ Որ ուզես վերցրու, ամսում։ Լիլ, բա դու ինչ ես մեծանալու ես ինչ ստաղնալու։ Հա։